Ողջույն սիրելի հեռուստադիտող Շանթ հեռուստաընկերության եթերում X-Factor հեռուստաշոուի օրագիրն է։ Ավարտվեց 9-րդ գալա համերգը, սակայն մենք ձեզ ուզում ենք ներկայացնել կադրեր, որոնք դուրս են մնացել համերգից։ Ես այսօր շատ պոզիտիվ սենց վիճակով դուրս եմ եկել համերգից, տրամադրությունս շատ բարձր ու չգիտեմ, ինձ կհերիքի, որ երանդով աշխատեմ մյուս համերգի համար։ Ով էր թույլ համերգին, ով կլքի ես ձեզ նախագիծը երկու շաբթի օրը։ Գիտեք ինչ, իմ համար չկար թույլ մասնակից, կոնկրետ կար ինչ-որ թերացումներ, ինչ-որ որոշ երկերի մեջ, մասնակիցների մոտ, բայց գիտեք ինչ, մենք պետք է հաշվի առնենք, որ իրանք ընտանի ձայնով երկում են և անգամ այն երկիչները, որոնք ամբողջ կյանքը տարիներ շարունակ աշխատում են իրանց կոնկրետ համերգային ծրագրի վրա, տարիներ են կորցնում և չգիտեմ, երևի գրեթե այդպիսի որակ չեն ստանում։ Բայց չէ, ձայնը կտրեց, ու դաշը դուզգացի ես մենք իրոք չենք սպասում, որ այս ելույթը լավը կլինի, քանի որ և Կոմիտասի, և ռոք բալադը այդ բիտբոքսից հասկացող մարդը կհասկանա մեզ, որտեվ ընդհանրապես չի համապատասխանում, բայց մենք ինչ-որ մեզնից կախված էր, մենք արեցինք։ Շատ գոհ եմ, շատ Բագրատն նույնիսկ նենց էր երկի մեջ մտե, որ դաժի ես նկատեցի, չնայած երկից հեռու մարդ եմ։ Երևի թե հոգեպես կենտրոնացված էի։ Ես գերագույն բավականություն ստացա այս համերգից, ինձ ընդհանուր առմամբ շատ դուր եկա, որովհետև թե Կոմիտասի մշակումները ներկայացնելը, թե երկրորդ մաս ռոք բալադաները ինձ շատ հոգի առազատ են, երկու մասներ, և ես ընդհանուր առմամբ բոլոր մասնակիցներից գոհ եմ, իմ մասնակցից առավել ևս գոհ եմ։ Կարծում եմ, որ այս փուլում արդեն երևի թե չպետք է նայենք, ով ոնց ելույթ ունեցավ, ես կոնկրետ նշմարվել են առաջատարները, ուժեղագույնները այս 4 քարյակի միջից, ինձ համար դրանք վրեժն են և սրփուհին, և համատաբար թույլերը, դա գիգաբիտն է և արծրունը։ Կոմիտասի մասը երբ ավարտվեց, ես զգացի, որ ես առաջ անգամ Հայաստանում ներկա գտնվում համերգի, որից հետո հպարտանում եմ, որ հայ եմ, իսկ մյուս մասը երբ ավարտվեց, ես զգացի, որ ինչ աշխատանք մենք արել ենք, ջուրը չի գնացել, և զգացի, որ ևս մեկ անգամ ուղղակի ելույթ չունեցանք և շարունակելու ենք, ես զգացի, որ ևս մեկ անգամ մի աստիճան բարձրացանք վերև։ Չգիտեմ, ով կլքի նախագիծը, բայց ես հույսով եմ, որ սրբուկը չի լքի նախագիծը։ Ես հիմնականում սենց բաներ ես չեմ ասում, բայց ես հիմա համոզված եմ, որ ինքը արժանի է, որ շարունակի նախագիծը։ Մենք գիտենք, որ Կոմիտաս երկելը դա շատ բարդ է, առավել ևս իրենց համար, որ փորձ չունեն իրանք, այդպիսի փորձ չկա, և երկու օրվա մեջ սրփուկը իհարկե մի փոքր կային որոշակի բաներ, ես իրեն առանձին հետո կասեմ, հա, ինքն է գիտի դրա մասին, բայց էլի շատ, իրոք շատ մեծ բաներ, որ ինքը էլի երկեց, էլի այդ կերպ, այս ձևով ներկայացավ, և խնդրում եմ մի քիչ ավելի հանդիսատեսին եմ դիմում, և ասում եմ, որ մի քիչ ավելի մեղմ վերաբերվեն սխալներին։ Նվեր ես ստացել սրբույն։ Երկրպագու կողմից նվեր եմ ստացել, ու եթե գործես լավ գնա, որոշել եմ խանութ բացել։
կլինի արջուկների հավաքածուն։ Ինձ թվում է նվիրողը ունի խանութ արջուկների։ Ոչ թե դու բացես, այլ ինքը ունի, գինը կա։ Բայց իրականում մի հատ բան ասեմ, կապ չունի, ուզում եմ մենակ արջուկի այս մասը նվեր տային, մենակ ցանկություն ու այդ արարքը, ինքը արդեն մեծ շնորհակալական խոսք է։ Ես արջուկը ճիշտ է իմը չի, բայց հավասարաչափ ուրախանում եմ։ Ես արջուկի մեջ մի քիչ ցած տեստում եմ ինձ ես։ Մերսի։ Մենք ամփոփեցինք 9-րդ գալա համերգի քվեարկության արդյունքները, սակայն կան կադրեր, որոնք դուք չեք տեսել։ Մենք ձեզ ուզում ենք ներկայացնել կադրեր ուղիղ եթերից առաջ եւ հետո։ Գնացինք։ Համերգը դուրս եկել է, որովհետեւ ընդհանուր բոլոր համարներն շատ հետաքրքիր, լավ համարներ էին, չեմ կարող կոնկրետ առանձնացնել որևէ մեկի համար։ Չեմ կարող ասել նաեւ թե ով գլեկի նախագիծը, բայց այնպես է, որ ես ինքս մտածում եմ, որ արդեն քանի որ քիչ ենք, ամեն համերգի ցանկացածս կարողել եք նախագծել, ես ինքս պատրաստ եմ նույնիսկ այսօր դուրս գալ նախագծից։ Կային համարներ, որ փորձեր ժամանակ ավելի լավ են երկու երեխեքը։ Մեկ օրինակ ես։ Ասեմ, որ ելույթներից ինձ ամենաշատը դուր է եկել Գիգաբիտի երկրորդ ելույթը, ռոք բալադը, որը իսկապես, չգիտեմ, շատ դուր եկել։ Անգամ երբ որ համերգը վերջացավ, ես նայել եմ ինտերնետով նույն կատարումը, որտեղ շատ էր դուրս եկել։ Մնացածինը բոլորը լավ էին։ Վրեժի օրինակ Կոմիտասը ինձ դուր եկավ, ընդհանուր բոլորն էլ լավ էին երգել, թե Արծրունը։ Իմ կատարումից նորմալ էր, ճիշտ է, կարելի ավելի լավ, բայց ձայնային ինչ-որ պրոբլեմներ կային, առավոտյան արթնացա, տեսա, որ ձայն չունեմ, դասնինում է, դա էր մի քիչ պրոբլեմը, բայց ընդհանուր նորմալ էր։ Համերգը նախ առաջին ինձ դուր եկավ այն առումով, որ Կոմիտաս թեման էր եւ բոլորը շատ հետաքրքիր ձևով տեղավորվեցինք այդ ամեն ինչի մեջ։ Ինձ ավելի շատ Կոմիտաս Գիգաբիտի կատարմամբ դուր եկավ եւ հետաքրքիր, եւ այդ ձայները, որ բաշխել էին, շատ հետաքրքիր էր ինձ համար իմիջալուց։ Իսկ ավելի շատ ռոք բալադներում դուր եկավ ինձ Սրբուկի ռոք բալադային երգը կատարումը, նաև Արծրունը ռոք բալադը շատ լավ կատարեց։ Իմ կատարումներից որոշ չափով գոհ եմ, չնայած Կիսանեն նշեց, որ Կոմիտասը ավելի զգացողական ձևով փորձեր ժամանակ ավելի լավ էի կատարում, քան եթերի ժամանակ։ Իսկ ով կլեկի նախագիծը, անկեղծ ասած, չեմ պատկերացնում։ Եթե այսօր ներքին քվեարկություն լիներ, իմ անունս կգրեի։ Ոչ մեկի անունը չէի գրի ազնվության պես անգամ։ Չեմ կարող ասել, ով դուրս կգա, բոլորս էլ ուշեղ ենք եւ յուրաքանչյուրս ունենք մեր լավ կողմերը արդեն։ Լարվածություն կա վրեժ ձեր միջև մասնակիցների։ Ես ինքս չունեմ ոչ ոքի նկատմամբ լարվածություն եւ իսկ ընդհանուր լարվածություն եւս չկա, մենք բոլորս շատ հանգիստ ենք եւ սպասում ենք քվեարկության արդյունքների ամբողջովին։ Ահա որտեւ ի հոգնած եմ, քանի որ ամբողջ հիշեր ելույթներն էի հերթով նայեմ ու քիչ թե շատ հասկանում եմ, որ ամենաթույլ ելույթներից մեկը մերն էր։ Կոմիտասը նկատի ունեմ, այն ռոք բալադը շատ լավ ստացվեց, չափից լավ ստացվեց, այդքան լավ նույնիսկ չենք է սպասում։ Ճիշտն ասած, գորեց հլը չեմ խոսացել, չենք խոսացել գորեց, քանի որ նույնիսկ չգիտենք ոնց է եկել, շատ ամոթ է, բայց դե չենք զանգել, տեսնենք, այսօր կտենենք։ Համենայն դեպս ձեր կողքին կլինի այսօր։ Հուսանք։ Վազգեն, դու ում կուսենայիր տեսնեիր հետագա պայքարում։ Բոլորը։ Վարդաց եք տալիս։ Չկան այնս մարդ, որին ես չէի ուզենա տեսնել, ես սենց ասում եմ։ Բոլորի ելույթներն էլ շատ լավն էին։ Չեմ կարող ասել, որ ինչ-որ ելույթ, երկու երգ ա եղել, չեմ կարող ասել, որ մի երգը ինչ-որ մեկ կատարել լավ, մյուսը վատ։ Երկուսն էլ կատարել է, բոլորը երկու երգն էլ կատարել են, գուցե նորմալից բարձր, թե ինչքան բարձր, այդ արդեն երևի իրանք ավելի շատ կգնահատեն, որովհետև կոնկրետ ես պատասխանատու եմ իմ կատարումից ու ուզեմ ասեմ, որ իմ դուր եկավ, չեմ ասել մինչև այսօր, եւ ուզեմ ասեմ Շանթ հերոստանգերության շնորհակալություն, որովհետև արդեն այսօրվանից կհայտնաբերվի լավագույն երյակը, եւ ես բոլորին ցանկանում եմ, մեզ էլ, մեր բոլորին չորսին ցանկանում եմ լինել երյակ։ Ні, вторая була
Но на втором месте для меня быстро. Оригинальный стан, да. Шавин, Мика, меня пустой, надо было что-то еще. Петер, как вы эти пахи, я как раз не знаю. А вы со шахта вез, вы с катарвачу. Шавин, ничего не лезет, Петер, ничего не лезет. Вот это в дудуке, инка, а вы ли наполнены. Ցելա շատ ուժեղ համարներ, երբ որ ինքը երկեց օրինակ մոլիտվա երկը, ես ասացի, որ ինքը կարող է նաև այսպիսի կատարումով հաղթել Եվրոտեսիլը։ Ինձ շատ դուր եկավ Արծրունի զբոսանք Երևանով կատարումը, ինձ դուր եկավ ոնց Արծրունը երկեց Ջո Կոկերի երգացանկից առաջի գալա համերգի ժամանակ։ Well, I guess I'm... Սա վուկան են սիանի տխուրա, էլի մեզ չի ուզում խնդա, մետ նայք, նայք։ Դե ոչ, ուրախըմ է, որ իք... Ուշտա։ Պանդրան է։ Ուրախըս, որիսա, ինք ուրախությունը թապվումա իմ վրա։ Միշտ լինեց ոչ մի բան թող քեզ չփչացնի, ոչ մի անգամ կյանքում, это моё пожелание тебе. Այ ոնց որ դու կաս, սենց մնաս ամբողջ կյանքում եւ ես համոզված եմ որ յուրաքանչյուր կինը որը հերագայում կգտնվի կոկոկ, ինքը ուղղակի երջանիկ կլինի, որտեւ իր ակով կա շատ գրագետ, շատ ճիշտ, շատ զուսպ, շատ բաներում մարդ ու անգամ քո փողված կբեմում որ դու վերջում, դու գիտես ես ինչի մասին եմ խոսում, դա ամենավերջում, որ դու համբորեցիր բոլորին, մոտեցար, դու ինքդ մոտեցար բոլորին, չնայած կարող էիր ոմանց չմոտենալ, բայց դու դա արեցիր, եւ այդ իմ համար էլ շատ մեծ չափանիշ քո մարդկային բոլոր լավ կողմերից։ Փոխվելim չէ։ Հաջողություն եմ մաղթում բոլոր մասնակիցներին։ Ես նորից եմ կրկնում իմ խոսքերը, ես հաղթողի պատվանդանին տեսնում եմ Սրբի Սարգսյանին ու իրոք մենք տեսնում ենք իրոք ես ուզում եմ որովհետեւ այո մենք ենք ուզում որովհետեւ ինքը այնքան պոտենցիալ ունի այնքան հետաքրքիր է այնքան այդ փոքր տարիքում ասենց շատ բազմաժանր երգչուհի է շատ բան չգիտեմ ինքը բոլոր ժանրերում ինքը ոնց որ փորձում է կայանա ու իրամոց ստացում է դա Այսօր այսքանը սիրելի հեռուստադիտող, իսկ ես ասեմ, ովքեր սիրում և երկրպագում են Արծրուն Խանգելդյանին, հինգշաբթի օրը օրագիրը նվիրելու ենք նրան։ Հաջողություն։